Հուլիսի 26-ին հիշատակ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Շուլջյանի Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում տեղի ունեցավ հոգեհանգստյան կարգ։ Այնուհետև հանդիսությունների սրահում կարգին հաջորդեց Տեր-Հեթում Գահանա Թարվերդյանի աշխատասիրությամբ համազաս վարդապետ Ոսկյանի Գուգարքի Վանքերը գրքի շնորհանդեսը։ Ինչպես Առաքել Դարմիշեցի պատմիչն է ասում, հայ գրականությունը արդեն մնացել է թոզի և մուրի մեջ, երբեք բացվող չկար, և կարծեմ, թե այս գիրքը նմանվում էր նման ճակատագիրում էր, թոզի և մուրի մեջ էր, կորել և ոչ մեկ չէ հետաքրքրվում։ Եվ դեր հոր այս աշխատասիրությամբ այս գիրքը պետք է դառնա գուգարած աշխարհի, գուգարած թեմի, թեմով զբաղվող բոլոր պատմաբանների, աղբյուրագիտությամբ զբաղվողների, ինչու չէ նաև բարձ հավատացյալների սեղանի գիրքը։ Գիրքը կազմված է սրբազան հոր օրհնության խոսքից, որտեղ ներկայացվում է գուգարած աշխարհի հոգևոր պատմությունը։ Մենք այսօր միասնաբար մասնակցեցինք Սուրբ Պատարագին և հոգեհանգստյան կարգին Լուսահոգի Սեփու արքիպիսկոպոս Շուլջյանի և իհարկե վերջում ավարտ Սուրբ Պատարագին մասնակցեցինք Գուգարքի Վանքերը գրքի շնորհանդեսին։ Մեր այս գիրքը ներկայացնում է մեր ամբողջ գուգարք աշխարհի վանքերը, սրբավայրերը և հատկապես Հաղպատի և Սանահինի նշանավոր այս երկու կառույցների սրբավայրերի ամբողջ պատմությունը։ Գիրքը նախատեսված է գիտական գործունեությամբ զբաղվողների համար, ինչպես նաև հայ եկեղեցու ժառանգության պատմությամբ հետաքրքրվողները և ուսումնասիրողների համար։ Հույս ունենք, որ այս գիրքը իր դերը կունենա և կկրթի նոր սերունդներ և մարդիկ ավելի շատ կճանաչեն գուգարք աշխարհի, լորվա աշխարհի սրբությունները։ Համազաս վարդապետ Ոսկյանն իր ամբողջ վարդապետական կյանքը նվիրել է ուսումնասիրելով հայոց աշխարհի վանքերը։ Ուսումնասիրել է Գուգարքի, Արցախի, Վասպուրականի ու Տիկի վանքերի պատմությունը։ Աշխատության մեջ ընթերցակ նկարագրվում է երկու կարևոր վանական համալիրների՝ Հաղպատի և Սանահինի պատմական գիծը։ Այս գիրքը պետք է դառնա մեր բոլորի ուսուցողական գրքերից, որպեսզի մենք իմանանք, թե մենք որտեղ ենք ապրում, մենք ով ենք եղել և ով ենք հիմա, մենք պետք է իմանանք մեր սրբությունների մասին։ Եվ փառք Աստծո, Աստված ուժ և կորով տա Տեր-Հեթումին, որ ինքը նախաձեռնեց այս ամեն ինչը, մեր եկող սերունդը կունենա նմանատիպ մի ձեռնարկ, որտեղից կարող է իմանալ, որ այս վանքը այս ինչ թվականին է կառուցվել, այս ինչ սրբերն են, այս ինչ հոգևորականներն են ապրել այդտեղ, ճգնել են այդտեղ, կյանք են տվել, պաշտպանել են, հողի հետ կռիվ են արել, քամու հետ կռիվ են արել, թշնամու հետ կռիվ են արել, պահպանելով մեր սրբությունները։ Եվ շնորհակալություն կրկին անգամ կազմակերպիչներին, շնորհակալություն Տեր-Հեթումին։ Այսօր ես ինքս որպես մշակույթի մարդ շատ ուրախ եմ, որ իմ ձեռքին ունեմ նմանատիպ գիրք։ Յուրաքանչյուր գիրք, հրատարակչություն, որ լույս է տեսնում, մենք ակնկալիք ունենք, որ վերցնելով գեղագիտական հաճույք ենք ստանալու կամ ինչ-որ իմացություններ ենք ձեռքբերելու։ Դրանից հետո է գալիս այն վայելքը, որ ինչ գիրք է, ինչքանով կարողացավ քո պահանջները բավարարել։ Իսկ այս գիրքը, գուգարած վանքերը, որ կան, արդեն իսկ մինչև ընթերցելն էլ գիտես, որ այդ վայելքի տերն ես լինել։ Շատ հարկավոր ձեռնարկություն է սա, հրաշալի, մեր գուգարած աշխարհի վանքերի մասին, ամենայն մանրամասնորեն, տեղանքի, տեղագրության և այլն, և այլն։ Ես ի սրտե շնորհավորում եմ բոլոր նրանց, ովքեր պատճառ են հանդիսացել այս գրքի լուսընծայվելուն, սատարել են այս գործին։ Խոնարհում եմ մեր սրբազան հոր առջև իր օրհնությունը բերելով սատարել է։ Եվ կուզենայի մի բան ասեմ, այս գիրքը շատ ցանկալի է, որ մտնի մեր դպրոցներ, որ մեր դասղեկները երեխաներին համար, մեր աշակերտներին տան այն գիտելիքներ, ինչ որ այս գրքում կա։ Ի վերջո, սա մեր բնաշխարն է, մեր պատմությունն է, սա մենք ենք, շնորհավորում եմ։